Sono come Werner Kishen, Herostasiali, Ajumya Amenaintrigain Harts, Dain, Theoves Panel Vikain. Ajum զարգացումները այնպես են պատկանում, որ կարծես թե մարդասպանը Սաշն է, բայց միանշանակորեն ասել է, որ դա հենց Սաշն է, այդքան էլ ճիշտ չի լինի, քանի որ կան հարցականներ, իսկ է կասկածյալների ցանկում դեռ ով կարող է լինել, այժմ գուշակելը դժվար է, դե ինչ հետևենք հեռուստասերիալի զարգացումներին այդ ամենն իմանալու համար։